Ինչպես հայտնի է, երեք անվտանգության խորհրդի նիստում արվեց առաջարկ, և հետաքրքիր է այդ առաջարկին ինչպես արձագանքեցին հիշյալ երկրները, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները, այն է Միացյալ Նահանգները, Ռուսաստանը և Ֆրանսիան, հիմա հայացք վելուցական կենտրոնի տնօրեն քաղաքագետ Աննա Կարապետյանի հետ, փորձենք վելուցությամբ հասկանալ, կա արդյոք արձագանք, ինչպիսին է այն և ինչ հետևանքներ կարող է այն ունենալ։ Բարի լույս։ Բարի ձեզ։ Մինչև արձագանքին և առաջարկին և արձագանքին անդրադառնալը մի փոքր փորձենք ընդհանուր առմամբ ամփոփել արկավիճակը և այս մի շաբաթվա ընթացքում ինչպես մենք եկանք այդ առաջարկին։ Նախ պետք է ցավով արձանագրենք, որ չկա որևէ առաջընթաց գերիների վերադարձի հարցի հետ կապված, չկա առաջընթաց անհետ կորածների հետ կապված, նույնիսկ թվեր չկան հրապարակված առ այսօր։ Դրան զուգահեռ մենք այս շաբաթվա ընթացքում ունեցանք փաստացի անհասկանալի միջադեպեր ձեզ կրտուքներ սահմաններին, ունացանք զոհ, ունեցանք վեցնորգերի, այո, ունեցանք վեցնորգերի, ինչպես նաև բավական անհասկանալի մահվան դեպքեր, որոնց իրական պատճառներն ու հանգամանքները այդպես էլ չհրապարակվեցին, ներքին հրմշտություն ինչ էր, տենց էլ չհասկացանք, այդպես էլ չիմացանք, և այդ ամենի համատեքստում մենք երեք արդեն ունեցանք վեցնորգերը վարված անց, և հարց է, թե ինչպես է Հայաստանի իշխանությունը դրան արձագանքում, ինչ է իրականում արվում։ Իսկ իրականությունը այն է, որ թե զոհից հետո, թե երեկվա գերեվարումից հետո Հայաստանի կողմից ոչ մի գործունք այլեր փաստացի չձեռնարկվեցին, եղան մի շարք հայտարարություններ, ի սկզբանե զոհից հետո տարբեր մակարդակներով հայտարարվեց, որ իրավիճակը սրվում է, հնարավոր է էսկալացիա, փորձեցին գտնել մեղավորներին այդ էսկալացիայի, և այդ թվում արդեն նախկին արտգործնախարարը հայտարարում էր, որ հապկի ուշացած արձագանքը կարող է էսկալացիայի հանգեցնել։ Այսինքն ամեն կերպ մեղադրվեց Ռուսաստանը, ՀԱՊԿ-ը, ամեն կերպ։ Այդ տենդենսը շարունակվեց արդեն երեք, երբ տեղի ունեցավ 6 հոգու գերեվարումը, և դրանից հետո ունեցանք մի շարք հայտարարություններ, այդ թվում Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները, մինչև այդ ազգային ժողովում, հետո կառավարությունում անվտանգության խորհրդի նիստի ժամանակ, և փաստացի Նիկոլ Փաշինյանը մի քանի հիմնական ուղերձներ էր հասցնում, առաջինը, որ ՀԱՊԿ-ը և Ռուսաստանը մեզ թույլ չէին տալիս այդ ստեղծված իրավիճակին հանգուցալուցման գնալ, և ասում էին, որ միայն դիվանագիտական և միայն խաղաղ ճանապարհով։ Հետագայում այդ ակնարկները Նիկոլ Փաշինյանի կողմից, որ Ադրբեջանը միայնակ չէր կարող նման հանդգնության դիմել, բացահայտ ակնարկելով Ռուսաստանին, բացահայտ տեքստով, որ դա ըստեղության Ռուսաստանի մասին է խոսքը, որովհետև երբ որ նույնիսկ ուղիղ հարցնեց խոսքը Թուրքիայի մասին է, նա ասեց ոչ միայն Թուրքիայի, և իսկ հետո Տիգրան Ուրիխանյանը հարցրեց Ռուսաստանի նկատի ունենք, նա խոսանավեց Ռուսաստանի մատնանշանը։ Դրան զուգահեռ մենք ունեցանք Նիկոլ Փաշինյանի կողմից զգուշացում սպառնալիք, որ եթե ՀԱՊԿ-ի և Ռուսաստանի արձագանքները բավարար չլինեն, կդիմի ՄԱԿ-ին, և ինչպես նաև այստեղ շատ ուշագրավ էր Փաշինյանի այն ձևակերպումը, որ ՄԱԿ-ին մենք ի սկզբանե չենք դիմել, որովհետև ՄԱԿ-ում պետք է լիներ կանխատեսելիություն, թե որ մենք դիմենք, հետո ինչ կլինի։ Կարծես նույն հարցը Փաշինյանին չէր մտահոգում ՀԱՊԿ դիմելուց առաջ, կամ էլ մտահոգում էր, և նրա համար գործընթացը կանխատեսելի էր, և նրա քայլն էլ ի սկզբանե այլ նպատակներ էր հետապնդում, ստեղծելու այն ֆոնը, որը հետագայում բոլոր հնարավոր ձևերով իշխանական շրջանակները ջանքեր չեն խնայում ստեղծելու։ Եկեք պարզ տեքստով այդ ֆոնը բացատրենք մեր հեռուստադիտողներին, ֆոնը պիտի լիներ հետևյալը, մենք կանչում ենք ՀԱՊԿ-ին, ՀԱՊԿ-ը անզոր է, մեզ չի օգնում, ՀԱՊԿ-ը վատն է, պետք է դուրս գալ ՀԱՊԿ-ից, ռուսները վատն են, պետք է թեքվել դեպի արևմուտք։ Ըստ էության հիմնական ուղերձը հենց դա էր, և դրա մասին արդեն ավելի մանրամասն կխոսենք երեկվա իր առաջարկից բխելով, հա, և նույն երեկվա այդ միջադեպից հետո, երբ 6 հոգի գերեվարվեց, պատահական չէր, որ Լիլիթ Մակունցը, ով արդեն իսկ հայտարել է, որ կա հաստատումը, որ նա կարող է նշանակվել Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան, շտապեց հայտարարել, որ ՀԱՊԿ-ի ուշացած արձագանքն է պատճառը, որ մենք ունենք գերիներ, այսինքն ամեն ինչ արվում էր այդ ֆոնը ստեղծելու համար։
Դրան զուգահեռ ունենք Ադրբեջան, որի ցինիզմը եւ այդ ամենաթողության զգացողությունը արդեն ուղղակի չափեր չեն ճանաչում եւ մենք գործ ունենք ակնհայտ տերրորի հետ, որը եւ հոգեբանական, եւ քաղաքական, եւ ռազմական բաղադրիչներ ունի, այսինքն ակնհայտ տերրորի հետ մենք գործ ունենք, որը մի քանի հեռահար նպատակներ է հետապնդում, դա հոգեբանական ազդեցությունն է Հայաստանի ժողովրդի վրա, դա շտապողականությունն է կախված Փաշինյանի այդ սպասված հնարավոր ընտրությունների եւ Փաշինյանի լինել չլինելու հետ կապված, ինչպես նաեւ սպասվող բանակցություններում կամ առևտրում, այսպես ասած, գինը բարձրացնելն է, հա, այսինքն որքան շատ բան ունի տալու Ադրբեջանը, հետեւաբար այնքան շատ բան կարող է ակնկալել եւ այնքան շատ զիջումներ կարող է ակնկալել, սակայն այստեղ խնդիրն այն է, որ անկախ նրանից, որ այսօր Հայաստանի իշխանությունները որևէ կերպ ունակ չեն արձագանքել եւ համարժեք պատասխան տալ Ադրբեջանին, միևնույն է, մենք պետք է հասնենք նրան, որպեսզի Ադրբեջանում լինի այն ընկալումը, որ այդ ամենը անհետևանք չի անցնելու այսօր կամ վաղը, բայց նրանք դրա հետևանքները, դրա համար պատասխանատվությունը կրելու են։ Ինչ վերաբերում է մյուս երկրներին, այսինքն մյուս դերակատարներին, այստեղ առանձին անդրադառնանք Իրանին, որի համար ստեղծված իրավիճակը բավական զգայուն է, եւ դրա վկայությունն էր նաեւ Իրանի արտգործնախարարի շտաբ այց Բաքու եւ Երևան այս խառը իրավիճակում, որտեղ Իրանը փորձում էր հստակ հասցնել այդ ուղերձը, որ իրավիճակը իր համար կարեւոր է, հատկապես կարեւոր է ենթակառուցվածքների խնդիրը, հատկապես կան կարմիր գծեր, որոնք անցնել Իրանի համար անթույլատրելի է, եւ այս առումով Իրանի համար բնականաբար Ադրբեջանի գործողությունը դեմարշեր նաեւ Իրանին, որովհետեւ անմիջապես Իրանի արտգործնախարարի այցից հետո նման բան տեղի ունեցավ, սակայն այդ առումով նույնքան խնդրահարույց էր նաև երեկվա Փաշինյանի առաջարկը Իրանի համար, որովհետև ըստ էության դա հրավեր էր արևմուտքին, իսկ մենք բոլորս հասկանում ենք, որ Իրանի համար Միացյալ Նահանգների ռազմական կամ այլ ակտիվ ներկայությունը տարածաշրջանում շատ լուրջ խնդիր է։ Արդեն եթե անդրադառնանք համանախագահ երկրներին, այստեղ խոսենք երևի Փաշինյանի առաջարկից եւ հետո արդեն նրանց պատասխանից եւ նրանց ընկալումներից։ Ինչ էր իրենց ներկայացնում Փաշինյանի առաջարկը։ Փաշինյանի առաջարկը ըստ էության հերթական փորձն էր պատասխանատվությունից խուսափել, իրավիճակի տիրապետումը սեփական ձեռքեր վերցնելուց խուսափել, եւ դրա հետ մեկտեղ վախվորած քայլ էր տարածաշրջան հրավիրելու արևմուտքը, այսինքն մի կողմից որոշակի ցույց ենք տալիս ամենքեր, որ մենք դժգոհ ենք Ռուսաստանի արձագանքից, հապկի արձագանքից, հապաղում է, ուշանում է եւ այլն եւ այլն, եւ նույնիսկ նախորդ օրը Փաշինյանը ազգային ժողովում հայտարարություն էր անում, որ նրանք փակ դռների հետեւում ինձ ասում են, բայց հրապարակային չեն ասում, դա խնդիր է, նույնիսկ հասանք նրան, որ համեմատեց հապկը օթորակչի հետ, այսինքն այդ ամբողջ ֆոնը ստեղծվեց, եւ դրանից հետո երեկ Փաշինյանը հայտարարում է, որ Ռուսաստանը կամ ՀՀԿ Մինսկի համանախագահ երկրները թող գան տեղում իրավիճակին տիրապետեն, մենք հետ քաշվենք, նրանք իրականացնեն վերահսկողություն եւ այլ։ Այսինքն իրականում սա մի կողմից պատասխանատվությունից խուսափելու քայլ է, մյուս կողմից ակնհայտ արևմուտքին տարածաշրջան հրավիրելու քայլ է։ Այլ խնդիր է, թե դա ինչ ազդեցություն եւ ինչ նշանակություն կարող է ունենալ։ Այստեղ շատ կարեւոր է հասկանալ, թե ինչի սա կարող է հանգեցնել եւ որքանով է սա իրականում բխում Ադրբեջանի շահերից, որովհետեւ մենք ունենում ենք իրավիճակ, երբ հաստացի Փաշինյանը այս ամենի զուգահեռ եւ ելնելով նաեւ արձագանքներից մարսեցնում է այն, որ այսօր անհրաժեշտ է դելիմիտացիա, անհրաժեշտ է իրականացնել դեմարկացիա եւ դելիմիտացիա։ Դա Ադրբեջանի հիմնական պահանջներից մեկն է այսօր։ Եվ այս ամենի համատեքստում Փաշինյանը շատ բնական կլինի, եթե մոտ օրերս առաջ քաշի այդ խնդիրը, որ մենք շտապ խնդիր ունենք դեմարկացիա դելիմիտացիա իրականացնելու, կամ գոնե ստորագրելու փաստաթուղթ, որտեղ կամրագրենք, որ այդ դեմարկացիան անելու ենք, եւ տեսեք, համանախագահ երկրներն է ասում են, որ դա անհրաժեշտ է, եկեք դա արագ անենք, որպեսզի ունենանք կայունություն։ Այսինքն ըստ էության ֆոն է նախապատրաստում ստորագրելու այն փաստաթուղթ, որը անախոր շաբաթ հայտարարվեց եւ բավական մեծ հակազդեցություն առաջացրեց։ Դրան զուգահեռ այս ամենը հնարավորություն է տալիս, որպեսզի համանախագահները ընդգրկվելով արդեն այս կոնտեքստում, Արցախյան կոնտեքստը դուրս մղվի։
Եվ Ադրբեջանը հաստի նաև այս նպատակին, Ադրբեջանը այսօր ցանկանում է ամրագրել այն ընկալումը, որ Արցախյան հակամարտությունը կարգավորված է, մենք այլևս չունենք այդտեղ խնդիր, այսօր խնդիր ունենք Հայաստան-Ադրբեջան սահմանի դեմարկացիայի մի միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման եւ այդ կերպ կրկին Արցախյան խնդիրը փակելու։ Եվ կարծես Սրանով Փաշինյանը կրկին դրան նպաստում է։ Մյուս խնդիրն այն է, որ եթե մենք իսկապես հրավիրողն ենք արևմուտքին տարածաշրջան, արդյոք մենք համոզված ենք, որ Միացյալ Նահանգները գալով խաղալու է մեր շահերից բխելով։ Այո, կարծես երեկվա Միացյալ Նահանգների արձագանքը շատ դրական էր, մեր համար շատ կարևոր տարեր պարունակող էր եւ կարող է ոգեվորող լինել, սակայն այլ խնդիր է, որ այո, եթե դու նրան հրավիրում ես, նրա արձագանքը պետք է որոշակի ռևերանսներ պարունակի քո նկատմամբ, բայց երբ որ գա, արդյոք Միացյալ Նահանգների շահերը բխելու են կամ համընկնելու են Հայաստանի շահերի հետ, թե լրիվ այլ խնդիրներ են լուծվելու եւ այդ թվում Ադրբեջանին չկորցնելու, Ադրբեջանի շահերը սպասարկելու խնդիրներ են հետապնդվում, Ռուսաստանին դիմադրելու շահեր, այսինքն հիմնական նպատակ ունենալով երկու գերտերությունների բախման համար, բնականաբար, եւ Փաշինյանի այս արածը ըստ էության մի կողմից սպասարկում է Ադրբեջանի այդ բոլոր շահերը եւ հնարավորություն տալիս այդ օրակարգերը առաջ մղել, մյուս կողմից Հայաստանը դարձնում է աշխարհակաղակական կարևորագույն եւ շատ ծանր սպառնալիքներով իրադարձությունների թատերապես, այսինքն փորձում է ել ավելի խտացնել քաոսը։ Այո, խտացնում է քաոսը, թուլացնում է Ռուսաստանին, հրավիրում է արևմուտքին եւ այլն, ուժեղացնում է Ադրբեջանին։ Այո, եւ ցավոք սրտի պետք է արձանագրենք, որ մեր հանրությունը արդեն էլ ավելի նոր ու նոր բացական ազդակներին արդեն սովորել ենք, հա, կարծես համակերպվում ենք նոր իրավիճակի հետ, հետո ավելի վատ իրավիճակ է ստեղծվում եւ դրանք նորից համակերպվում ենք, ինչը ուղղակի սարսափելի։ Եւ երկրորդ սարսափելի բանն այն է, որ ըստ էության մենք փաստացի քայլ գնում ենք նրան, որ մեր տարածաշրջանում մեր իսկ հրավերով, մեր իսկ տարածքում մենք հրահրում ենք արևմուտքի եւ Ռուսաստանի բախում, կամ եթե նույնիսկ չլինի ռազմական անմիջական բախում, ապա շահերի բախում, որտեղից մենք բնականաբար շահած դուրս չեն գալու։ Եվ այս համատեքստում, եթե պատասխաններին անդրադառնանք, Միացյալ Նահանգների պատասխանը ակնհայտ շատ արագ էր, ինչը բավական կասկած է հարուցում, որ արդյոք անսպասելի էր Միացյալ Նահանգների համար Փաշինյանի նման առաջարկը։ Սա ակնհայտ է դարձնում, որ Միացյալ Նահանգները նախապատրաստվել էր այդ առաջարկի եւ շատ արագ արձագանքեց, տեքստն էլ պատրաստ դրած էր։ Շատ ակնհայտ է, որ նրանք շատ լավ տեղեկացված էին, եթե իհարկե պլանավորման մաս չէին եղել, եւ շատ արագ այդ առաջարկը, հրավերը ընդունելու առաջին քայլը կատարեցին եւ ազդակը տվեցին, որ այո, մենք պատրաստ ենք, հա։ Ինչ վերաբերվում է Ֆրանսիային, այստեղ ավելի չեզոք էին, կարծես արձագանքը չեզոք էր, եւ հատկապես ուշագրավ է Ռուսաստանի Դաշնության արձագանքը, որը ի պատասխան էր Եվրոպական, այսինքն հեռախոսազրույցներ Եվրոպական կողմի հետ, եւ Ռուսաստանի Դաշնությունը ըստ էության չփոխեց իր այն մեսիջը, որը որնա տվել էր մինչեւ այդ, որ մենք պատրաստ ենք տարածաշրջանում, որ այդ հարցերի խաղաղ կարգավորմանը ունենալ մեր դերակատարումը։ Այսինքն այս պահին Ռուսաստանի Դաշնությունը բացահայտ բաց տեքստով չարձագանքեց սուր կերպով Փաշինյանի այդ քայլին, քանի որ այստեղ նաև այն է, որ առաջարկում է Ռուսաստանը կամ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները, մյուս կողմից Ռուսաստանի Դաշնության արձագանքը պարտադիր չէ, որ լինի տեքստային հրապարակային եւ միանգամից շատ ուժեղ ինչ-որ ջղաձիկ արձագանքներով, հա, դրա հետևանքներին մենք կարող ենք բախվել լրիվ այլ ձևակերպումներով, լրիվ այլ դրսևորումներով։ Ի դեպ հետաքրքիր էր նաև ՀԱՊԿ-ի արձագանքը, որովհետև ՀԱՊԿ-ը պաշտոնապես արձագանքեց, երբ որ մեղադրեցին, ՀԱՊԿ-ը ինչ ասեց։ Ասեց, ընդունում ենք իգիտություն։ Իգիտություն ձեր դժգոհությունը։ Առհասարակ, երբ որ պետությունները կամ կառույցները ունենում են ազդեցության լծակների լայն ընտրանի, դրանք չեն արձագանքում հայտարարություններով, խոսքով չեն արձագանքում։ Ինչպես դուք ասացիք, արձագանքը լինում է ռեալ պոլիտիկի դաշտում եւ կարող է դրսեւորվել ամենատարբեր ձևերով, ուղղակի մնում է միայն հասկանալ, որ այ ինչ կատարվեց հետո, սա իրական արձագանքն է, ոչ թե հայտարարությունը։ Եվ մնում է մենք ուղղակի մոնիտորինգի ենթարկենք տեղի ունեցողը եւ մեր հեռուստադիտողներին հուշենք, որ ահա սա կամ սա կարող է դիտարկվել որպես իրական արձագանք ՀԱՊԿ-ից կամ Ռուսաստանից։
Եվ իհարկե անշուշտ ամենահետաքրքիրն այն է, թե արդյոք եթե օրինակ տեսականորեն Ռուսաստանը ուղարկի իր դիտորդական խումբը, խաղաղարակելությունը, սահմանապահ զորքերը, ես չգիտեմ ինչ ձևով կարձականքի, եթե որոշի գնալ այդ քայլի, ապա այստեղ մի հարց եմ ունում. Իսկ սահմանազատումն ու սահմանագծումը նույնպես իրենք են իրականացնելու։ Ըստ դրամաբանության սահմանագծումն ու սահմանազատումը պետք է իրականացվի երկկողմ ձևաչափով։ Ռուսաստանի Դաշնությունը բազմիցս պատրաստակամություն հայտնել է, քարտեզները տրամադրել, խորհրդատվություն տրամադրել եւ այլն եւ այլն, սակայն այստեղ խնդիրը մենք անցյալ անգամ էլ այդ հարցին անդրադարձել ենք, որ ինչ դիրքերից ենք մենք մտնելու այդ գործընթաց եւ արդյոք կարողանալու ենք շահեր առաջ քաշել, շահեր պաշտպանել, թե հերթական անգամ պատրաստ լինելու ամեն ինչ զիջել, միայն թե պատերազմ չլինի, միայն թե եւ Փաշինյանը կարծես այս ամբողջ ընթացքում հանրության տրամադրությունների հետ շատ հետևողական խաղում է այս առումով եւ տրամադրելու, որ այո, մենք պետք է գնանք զիջումների, մենք պետք է ցավոտ ցույց են տալիս, որ մի կողմից մեր համար անընդունելի է, մեր միանշանակ պահանջն է, որ ադրբեջանական զորքը դուրս գա, մենք պահանջել ենք այսպես, մենք այսպիսի կետ ենք առաջարկել եւ այլն եւ այլն։ Կրակում. Բայց դրան զուգահեռ այդ տրամադրությունները ստեղծվում են, որ ամեն դեպքում դելիմիտացիա պետք է լինի, դեմարկացիա պետք է լինի, հետևաբար պետք է լինեն, պետք է այդ ժամանակ քննարկենք եւ այլն եւ այլն։ Այսինքն մի կողմից ստեղծում են տպավորություն, որ իբրև թե մենք տրամադրված չենք զիջումներ անելու, բայց մյուս կողմից տրամադրում են հանրությանը, որ ամեն դեպքում այդ գործընթացը պետք է լինի եւ այդտեղ զիջումներ հնարավոր են։ Եվ եթե այս ամենին գումարենք նաեւ վերջի օրերին շատ հետևողական, ճիշտ է, ոչ առաջի դեմքերով, բայց տրամադրությունները, որ կարող է հնարավոր է էսկալացիա, ռազմական դրություն եւ այլն եւ այլն, այս ամենը արդեն եւ Փաշինյանի շատ ջղաձիգ արձագանքները, որ հանկարծ ամենանեղ պահին ուշադրություն դարձնելը նրա վրա, որ հանկարծ այս ամենը չշահարկվի ներքաղաքական կոնտեքստում, այս ամենը արդեն puzzle-ի բոլոր հատիկները էլ ավելի իր տեղն է դնում եւ իմ վերջին հարցը կարող է պատահել այնպես, որ երեկվա իր առաջարկ անվտանգության խորհրդում փաստացի նշանակում էր սա, Միացյալ Նահանգներին սա ավելի շատ մեսիջ էր, որ եթե ես չվերընտրվեմ հունիսի 20-ին, ռուսական զորքերը գալու են կանգնեն այս սահմանագծում։ Այսինքն սատարեք ինձ ընտրություններում, որպեսզի Ռուսաստանը չգա եւ այստեղ չկանգնի։ Ըստ էության դժվար է միանշանակ այդպես ասել, սակայն ակնհայտ է, որ Փաշինյանը այսօր խնդիր ունի հնարավորինս շատ տեղերից ստանալ աջակցություն կամ հնարավոր գոնե մի տեղից ստանալ հստակ հրաշխիքներ, որը կարող է ներկայացնել որպես աջակցություն։ Եվ հետևաբար այդ փնտրտուքը կա ակնհայտ Փաշինյանի մոտ, եւ այդ խաղը նաեւ մենք այսօր խոսում ենք նրա մասին, որ Փաշինյանը փորձում Հայաստանը վերածում է աշխարհական բախման թատերաբեմի, եւ կարող է լինել ընկալում, որ այս ամենը արվում է փորձելով պաշտպանել Հայաստանի ազգային պետական շահերը եւ այլն, բայց ոչ, իրականում այստեղ ընդամենը մեկ խնդիր կա՝ պահպանել սեփական իշխանությունը, սեփական իշխանության վերարտադրությունը ապահովել, եւ դրա համար Փաշինյանը պատրաստ է վճարել ցանկացած գին եւ դրա համար անընդհատ փորձում է առաջարկներ անել Ռուսաստանին, անում է բոլոր հնարավոր առաջարկները, հիմա Միացյալ Նահանգներին է անում առաջարկը, չհասկանալով, որ այս ամենը ըստ էության ընդհանրապես պետականության գոյությունն է հարցականի տակ դնում։ Ավելին, դա հուշում է բոլոր քիչ թե շատ հասկացողների, որ այսպես ասենք, ռեժիմը խոճապի մեջ է, նա խոճապային առաջարկներ է անում աչուձախ։ Շնորհակալ եմ մեկնաբանությունների համար, հետևենք իրադարձությունների զարգացմանը եւ շարունակենք հուշել մեր հասարակությանը, թե ինչ է իրականում տեղի ունենում։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում էինք Հայացք վերլուծական կենտրոնի տնօրեն, քաղաքագետ Աննա Կարապետյանի հետ։